Հայաստանի Հանրապետության Արարատի մարզի Երասխի հատվածում ադրբեջանական կրակոցների առաջին օրվանից սկսած ողջ գործընթացը գտնվել է մեր հուշադրության ներքո։ Ստանում էինք ահազանգեր, նաև իհարկե հետևում էինք Հայաստանի Պաշտպանության նախարարության հաղորդագրություններին, համագործակցում էինք նաև Հայաստանի զինված ուժերի համապատասխան ներկայացուցիչների հետ։ Մեզ համար կարևոր նշանակություն ունի քաղաքացիական բնակչության սահմանային բնակիչների իրավունքների պաշտպանությունը եւ իհարկե դրան գումարվում է այն, որ արդեն իսկ ունեցել են գզո։ Այս փաստահավաք աշխատանքները ցույց են տալիս, որ ադրբեջանական կրակոցների պատճառով նաև խաթարվում է գյուղի քաղաքացիական բնակչության խաղաղությունը, անդորը, դա եւս մեկ անգամ ապացուցում է դրանց հանցավոր բնույթը։ Փաստահավաք աշխատանքների արդյունքները հատկապես պետք է ներկայացնել հենց անվտանգության, բնակչության անվտանգության ապահովման տեսանկյունից, եւ մենք դրա վերաբերյալ կազմելու ենք մանրամասն զեկույց, որը փաստերով ներկայացնելու ենք թե մեր համապատասխան պետական մարմիններին, թե միջազգային կառույցներին։